չեմ հասկանում, ամոթ չեք անում։ Չեն համբերում տուն հասնել։ Հասարակական տրանսպորտը դարձել են զուգարան։ Ամոթ, ամոթ։ Մեր ժամանակ ցես բաներ չէին անում, պահում էին իրենց մեջ։ Հա, ճիշտ եք ասում։ Անտանելի է, մարդի մանա որ մեկն է արել։ Քաջություն ունեցեք, ասեք ով է, ու իջեք մեքենայից։ Ուտա գալես ձեր մարշուտքից։ Որովհետև տղա ջան, ոմանք չեն համբերում տուն ասնեն։ Հավես մորկուր ջան, ես աստիճանի չէ համբերի, սեզ բան լսաշ չկայ։ Ու ես տասը ռոպե ա ուզում ենք պարզենք ովա, չի ասում, խիտրի սամոլուչ։ Հանա դե սեզ վսիկելի, սեզ չիլնում աշխատել, դե որ ոչ մեկը տպրիզնա չի գալի ով արե։ Եսա քաշում եմ կանգնեմ սաղիտ իջեցնե։ Դավա իջակ սաղիտ։ Մի ռոպե, չհասկացա, մի հոգու պատճառով ինչի պիտի մենք բոլորս տուժենք։ Հա, իսկապես։ Որ աղբեր ջան, չես ասքան ներվանանում, ինձ երկու ռոպե ժամանակ տուր, վերջիսլի տանեմ ովա, մի անգամ իր դրան հանեն, կլխիենք ինձ քանիս անում, աղբեր։ Ես կան վաղտ մենք չենք կարամ իմանակ ովա, դու ոս պտի իմանաս որ։ Ցավը տանեմ, սենց դեպքեր իման հատուկ ձև կա էլի վերջիսլիտի, դու մաշնում ես տրոս ունես։ Տրոս չէ, բայց պարանում եմ աղբեր, հեսա։ Շատ լավ աղբեր ջան, հմի, հարգելի համը մարշուտ կեցնել, սկսում ենք վիճիսլիա տանել մեր հարգելի հոտ հանողին, կներեք արտադրությանս համար, հա մեկը կարևոր մոմենտ կա, պետք է տոպ տոշտին հենց անենք, ոնց որ ես ասում եմ, որ ճիշտ վիճիսլի տանենք, հլա, հիմա էսի կապում ես հայլուց, ես էլ կապում ենք էն ձերից։ Հմի, կանգնում ենք բոլորս ոտքի։ Հնգիր ջան, կանգնում ենք, կանգնում ենք, կանգնում ենք։ Սաղ կանգնել են, հիմա բոլորով բրնում ենք պարանը։ Բրնել եք։ Հաստատ բրնել եք։ Հաստատ բրնել ենք։ Հաստատ բրնել են։ Սաղըդ եք բրնել։ Հա, սաղըդ ենք բրնել։ Հաստատ սաղըդ եք բրնել։ Հաստատ սաղըդ բրնել են։ Ախպեր, հաստատ սաղ բրնել են։ Են հոտ հանողն էլ ա բրնել։ Հա, ես էլ եմ բրնել։ Հա, ինչ ես։